Այս օպերացիայի համար Ադրբեջանը երկար էր նախապատրաստվել համակարգված եւ մանրակրկիտ։ Ռազմական, ռազմաքաղաքական, գաղափարախոսական, տեղեկատվական առումներով հող էր նախապատրաստում։ Թուրքիայի միջամտությունը միանշանակ լրացուցիչ գործոն է հօգուտ Ադրբեջանի, բայց մյուս կողմից էլ այդ գործոնը չպետք է ոչ գերագնահատել, ոչ թերագնահատել։ Գալայի հետ զրույցում նման կարծիք հայտնեց քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանը, անդրադառնալով Ադրբեջանի կողմից սանձազերծած պատերազմին։ Քաղաքագետի կարծիքով թե հայկական կողմը եւ թե ադրբեջանական կողմն արտահայտեցին իրենց դիրքորոշումը, հիմա պատերազմ է ընթանում։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները Ֆրանսիան, Ռուսաստանի Դաշնությունը, ՆԱՏՕ-ն, ԱՄՆ-ն հանդես են եկել հայտարարություններով, որտեղ կողմերին կոչ է արվել զսպվածություն դրսևորել։ Միջազգային արձագանքն ըստ Մեհրաբյանի ստանդարտ է այն իմաստով, որովհետև հայտարարության մեջ չեն նշում, թե որ կողմն է սկսել պատերազմը։ Բոլորն էլ հասկանում են, որ պատերազմը սկսել է ոչ թե Հայաստանը, այլ Ադրբեջանը։ Այդ արձագանքը ստանդարտ երկու մասից է բաղկացած։ Առաջին կետով նրանք արտահայտում են, որ մտահոգված են, իսկ երկրորդ կետով կոչ են անում, որպեսզի կողմերը զսպվածություն դրսևորեն եւ կրակը դադարեցնեն։ Տեսնում ենք, որ Ադրբեջանը հակված չէ այդ կոչ հորդորներին ականջալուր լինելու, այլ մտադիր է ռազմական ճանապարհով ինչ-որ հարցեր լուծելու, հայտարարեց Մեհրաբյանը։ Նիկոլ Փաշինյանն ու Վլադիմիր Պուտինը երեկ հեռախոսազրույց են ունեցել, քննարկել են շփման գծի իրավիճակը։ Վարչապետը դեռևս ամիսներ առաջ Էրբեկային տված հարցազրույցում անդրադարձել էր հակամարտության մեջ Ռուսաստանի կառուցողական դերակատարությանը։ Փաշինյան-Պուտին հեռախոսազրույցն արդյոք կնպաստի իրավիճակի կայունացմանը։ Հարցադրմանը Ռուբեն Մեհրաբյանն արձագանքեց. Ի տարբերություն ապրիլյան պատերազմի Ամերիկայի պետքարտուղարի զանգից հետո Լավրովը նոր արձագանքեց եւ տեսանք, որ ժամեր անց դեռ խոսակցություններ չկային, բայց Ռուսաստանի արտգործնախարարությունը հանդես եկավ հայտարարությամբ, որ պետք է դադարեցվի պատերազմը, բանակցությունների սեղանի շուրջ վերադառնալ եւ այլն եւ այլն։ Դրան հետևեցին երկու երկրների արտգործնախարարների հետ հեռախոսազրույցը, հետո տեղի ունեցավ Նիկոլ Փաշինյան-Վլադիմիր Պուտին հեռախոսազրույցը, բայց տեսնում ենք, որ դա Ադրբեջանի վրա չի ազդում։ Հետևաբար մեր խնդիրն այն է, որ մեր թևերը չբռնեն Ադրբեջանին պատժելու մեջ։ Հիմա մարտի դաշտում հայկական բանակը պատժում է Ալիևի ռեժիմին։ Ալիևն իր ուղերձում Ադրբեջանի ժողովրդին ասաց, որ սա վերջին պատերազմն է եւ մեր խնդիրն է անել այնպես, որ սա լինի Ալիևի եւ Ադրբեջանի վերջին պատերազմը։ Հուլիսյան դեպքերը սրացում էր, պատերազմ չէր, իսկ հիմա լայնամասշտաբ պատերազմ է եւ դրա համար էլ 3 մասնակից կողմերը Հայաստան, Արցախ, Ադրբեջան հայտարարել են ռազմական դրություն։ Եվ այո, սա վերջին պատերազմը պետք է լինի, հերիք եղավ, շարունակեց քաղաքագետը։ Մեհրաբյանի կարծիքով Ադրբեջանի ագրեսիան կարող է զսպել մարտի դաշտում կերած ծեծը հայկական բանակի կողմից։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ազգային ժողովի հատուկ նիստի ժամանակ չբացառեց ստեղծված իրավիճակում Հայաստանի կողմից Արցախի անկախության ճանաչման քայլը։ Առհասարակ ինչքանով է իրատեսական այս փուլում Արցախի ճանաչումը։ Հարցին ի պատասխան Մեհրաբյանն արձագանքեց. միանգամայն իրատեսական է, բայց կլինի թե ոչ կախված է դեպքերի հետագա ընթացքից։ Հայաստանի դիվանագիտական թիվ 1 խնդիրը պետք է լինի Արցախի անկախության միջազգային ճանաչումը եւ այդ ժամանակ բանակցային գործընթացը կգնա այն մասին, որ ինչպիսի հարաբերություններ են լինելու անկախ Ադրբեջանի եւ անկախ Արցախի միջև, անկախ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Այլևս կարիք չի լինի, թե ինչպիսի կարգավիճակ կբարեհաճի տրամադրել Արցախին։ Ադրբեջանն ով է, որ կարգավիճակ տրամադրի։ Մենք կարող ենք իրավիճակ տրամադրել, եզրափակեց քաղաքագետը։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 27-ին ադրբեջանական զորքերը ժամը 7:10 րոպեին հարձակման են անցել շփման գծի ամբողջ երկարությամբ, թիրախավորելով նաև խաղաղ բնակչությանը։ Մարտերը շարունակվում են։ Նյութի աղբյուր, Gala TV AM։ Վերջին շաբաթներին գործնականում ակնառու էր Ադրբեջանի ինտենսիվ նախապատրաստությունը պատերազմին։
Բաքվի գործողությունը չունի մեկ պատճառ կամ շարժառիթ, դրանք շատ են, սակայն այդ բոլորի հիմքում գործնականում Ադրբեջանի պարտությունն է։ Ադրբեջանի սկսած պատերազմն Ադրբեջանի պարտության վկայությունն է, որովհետև պատերազմը Ադրբեջանի համար որևէ ելք կամ լուծում չէ, միաժամանակ հետևանք է այն ռազմաքաղաքական անելանելիության, որում հայտնվել է Բաքուն։ Իլհամ Ալիևը խորքային փակուղում է արդեն մի քանի տարի ապրիլյան քառօրյա պատերազմում ստանալով հայկական բանակի ուժգին հակահարվածը, բայց այդուհանդերձ մի շարք պատճառներով զերծ մնալով այդ հակահարվածի քաղաքական կապիտալիզացիայի հետևանքից, տարեց տարի փորձեց դուրս գալ փակուղուց։ Ավելին, Ալիևը թերևս ռազմական գործուն շանտաժի էր պատրաստվում 2018 թվականի աշնանը, ինչի համար նա այդ տարվա հոկտեմբերին նախատեսված նախագահի հերթական ընտրությունն առաջ տվեց նույն թվականի ապրիլ, այդպիսով գործնականում ազատելով ձեռքն աշնան համար։ Սակայն Հայաստանում Թավշյա հեղափոխությունը խառնեց նրա սպասումները դնելով բավական անհարմար փաստերի առաջ։ Ալիևը տևական ժամանակ հրաժարվում էր Նիկոլ Փաշինյանի հետ շփումից, որը 2018-ի մայիսից փաստացի սկսեց Արցախյան կարգավորման բանակցային եղած բովանդակությունն ու փիլիսոփայությունն ապամոնտաժելը։ Բովանդակություն եւ փիլիսոփայություն, որ մադրիդյան սկզբունքներ պայմանական ձևակերպման ներքո գործնականում ավելի քան քառորդ դար կառուցվել է հայկական շահերի, իրավունքների եւ անվտանգության հաշվին։ Երևանը Թավշյա հեղափոխությունից հետո սկսեց բանակցային գործընթաց բերել հայկական իրավունքները, միաժամանակ բավականին հստակ կերպով ցույց տալով, որ ամենևին հակված չէ մերժել բանակցությունը եւ անգամ կարող է խոսել, որ լուծումը պետք է ընդունելի լինի ոչ միայն հայ ժողովրդի, այլ նաեւ ադրբեջանցիների համար։ Փակուղուց դուրս գալու Ադրբեջանի հույսը շրջվեց փակուղում առավել խորանալու հուսահատության, դա էլ իր հերթին սկսեց խորացնել հայերի հանդեպ ատելության եւ գաղափարախոսության վրա կառուցված Ալիևյան իշխանության ճգնաժամը։ Այդ ճգնաժամի ծանրությունն իր հերթին բազմապատկվում էր մի քանի ավելի լայն ճգնաժամային հանգամանքներով, աշխարհքաղաքական ճգնաժամ, դրա հետևանքով ռուս-թուրքական հարաբերության առնվազն տակտիկական ճգնաժամ, որ դրսևորվում էր նաև Սիրիայում եւ Լիբիայում, նոր գերակա ամերիկա-չինական աշխարհաքաղաքական կառուցվածքի ընդգծում։ Այդ ամենի ներքո տեղի էին ունենում նաև ռեգիոնալ բնույթի ռազմաքաղաքական անվտանգային այլ վերանայումներ, այդ թվում Մերձավոր Արևելյան ուղղությամբ։ Այդ պայմաններում Ադրբեջանում Ալիևի իշխանության ճգնաժամը դառնում է լրջագույն խնդիր, առնվազն Ռուսաստանի, Թուրքիայի եւ Իրանի համար։ Թուրքիան հուլիսի 12-ից հետո փորձեց ադրբեջանական պարտությունն օգտագործել քաղաքական բլիցկրիգի համար եւ կլանեց Ադրբեջանը, առերևույթ օգնելով, սակայն իրականում էլ ավելի բարդացնելով Ալիևի իշխանության ճգնաժամը եւ նրան վերածելով արդեն թուրքական ռազմաքաղաքականության մահապարտի։ Այժմ Ալիևը գործում է հենց այդ դերում, դառնալով Թուրքիայի շանտաժը Ռուսաստանի հանդեպ, Հայաստանին եւ Արցախին նետված պատերազմական մարտահրավերի միջոցով։ Հայկական բանակի պետականության եւ համայն հայության խնդիրն է ցույց տալ, որ ռեգիոնալ հարցերն այլևս չեն կարող լուծվել հայկական շահերի եւ անվտանգության հաշվին, ինչպես 100 տարի առաջ եւ Ալիևի ռազմաքաղաքական անելանելիությունն ու պարտությունը կնքել արդեն ռազմական դաշտում։ Նյութի աղբյուր, լրագիր AM